Բաժնե տոմսեր, կորպորատիվ և պետական պարտատոմսերի առաջնային ու երկրորդային շուկաներ, այսպիսին է Հայաստանի կապիտալի շուկայի կառուցվածքը, որը տարեցտարի ընդլայնվում է, արժեքների հանդեպ հետաքրքրությունը բազմապատկվում է, 2023-ի տվյալով շուկայի կապիտալիզացիան աճել է մոտ 100 միլիոն դրամով, 25%-ով աճել է առևտրի ծավալը, 620 միլիարդ դրամի պետական պարտատոմսերի տեղաբաշխումը իրականացվել 2022-ի 450 միլիարդի փոխարեն, դրական դինամիկակա նաև կորպորատիվ պարտատոմսերի շուկայում ճանաչելով առհասարակ մի քանի տարվա ընթացքում որևիցե բաժնե տոմսերի ցուցակում եւ վերջի 3 տարվա մեջ ունենալով ամեն տարի գոնե 1 հատ ցուցակում դա կարծում եք արդեն իսկ դրական դինամիկա է բայց պարզա բավարար չի այդ ամեն ինչը զարգացնելու համար պետք է նաեւ Հայաստանում զարգանա ներդրումային բանկային գործունեությունը Ֆինանսական շուկայի կանոնների համաձայն սխալ է, երբ խնայողությունները պետության ներսում կուտակվում են բացառապես բանկային համակարգում, նշում է Հայկ Եգանյանը։ Հենց այդ բաշխումը ճիշտ չափաբաժնով անելու համար է պետք զարգացնել ներդրումային բանկերի կամ բրոկերների ծառայությունը։ Հայաստանի ֆոնդային բորսայի գլխավոր տնօրենի պնդմամբ այս պարագայում տարեկան 1-ի փոխարեն 10-նյակ ընկերություններ արժեթղթերի շուկա կմտնեն։ Նոր թողարկումներին որոշակյորեն նպաստել է նաև պետական աջակցությունը, որով փոխհատուցվում է տեղաբաշխման և թողարկման հետ կապված ծախսերի մի մասը որոշ դեպքերում կեսից ավելին։ Մեր տնտեսությունը որոշակի փոքր ծավալներ ունի, շուկայի ծավալները փոքր են եւ աճ, այսինքն ներդրումներ կարող են ներգրավել այն կազմակերպությունները, ովքեր որ որոշակիորեն աճ են ակնկալում ունենալ։ Մենք պիտի նաեւ տանենք հաջորդ միտմանը, որ այսինքն ֆինանսավորում ներգրավելու տեսանկյունից թողարկողները, կազմակերպությունները ավելի քիչ դիմեն բանկային վարկավորման, այսինքն միգուցե ընթացիկ որոշակի ծախսերի ֆինանսավորման, շրջանառու միջոցների ֆինանսավորման համար բանկային վարկը լավ տարբերակ է, բայց ավելի երկարաժամկետ ֆինանսավորումների համար, կապիտալ ներդրումների ֆինանսավորման համար պիտի դիմեն արդեն արժեթղթերով, բաժնետոմսերով կամ կորպորատիվ պարտատոմսերով միջոցների ներգրավման։ Հայկ Եգանյանը կարևոր ձեռքբերում է համարում նաև 2023-ի վերջում Եվրասիական զարգացման բանկի անվանական արժեքտրոնային պարտատոմսերի ցուցակումը Հայաստանի ֆոնդային բորսայում։ Մեր կապիտալի շուկայի համար սա կարևոր իրադարձություն էր, առաջի դեպքը չէր, դեպի են եղել միջազգային ֆինանսական կորպորացիաներ, որոնք թողարկում են այլ Հայաստանում, բայց երկար տարիներ չկար։ Բայց դա ցույց է տալիս, որ միջազգային ֆինանսական կառույցը կամ միջազգային ընկերությունը առհասարակ տեսնում է, որ Հայաստանը կա պոտենցիալ ներդրողների, ինչ-որ զանգված եւ առողջ ներդրողների եւ քայլ է կատարում, փորձում է Հայաստանի ներդրողների միջոցով ներգրավի հավելյալ միջոցներ։ Մեր տեսանկյունից դա ավելի լավ անանով, որ դա մեր ռեպուտացիայի համար է կարևոր։ Հայաստանի համար կարևոր ձեռքբերում է նաև փաստը, որ 2023-ին օտարերկրյա ներդրողները սկսել են հայկական պետական դրամային պարտատոմսեր ձեռքբերել։ Հայաստանի կապիտալի շուկայում նոր շունչ մտցրեց Վարշավայի ֆոնդային բորսայի կողմից Հայաստանի ֆոնդային բորսայի 65%-ի ձեռքբերումը։ Այս գործարքն իր պատուգները կտա երկարաժամկետ կտրվածքում, ինչն ապացուցում է, որ մեր երկիրն աշխարհի համար վստահելի պետություն եւ շուկա է, պնդում է Հայկ Եգանյանը։ Լեհաստանում են գտնվում միջազգային բոլոր խոշոր բանկերը, ամերիկյան բոլոր խոշոր բանկերի ներկայացուցիչները կան, ներդրումային ֆոնդերի կառավարիչները կան, առհասարակ բոլորը ներկայացված են Լեհաստանում։ Ինչ է նշանակում, եթե Լեհաստանի ֆոնդային բորսան ներդրում անում մեկ այլ երկիր, այս բոլոր ընկերությունների ոնց որ տեսադաշտում է սկսում հայտնվել նաև այդ երկիրը։ Իսկ ընկերություններին խրախուսելու և նրանց համար օրինակ ծառայելու համար Հայաստանի ֆոնդային բորսան որոշել է առաջիկա ամիսներին ցուցակվել մեր բորսայում։ Հաջորդ քայլով այս տարի նախատեսում են միջազգային շուկա դուրս գալ և Հայաստանի ֆոնդային բորսայի բաժնետոմսերը ցուցակել նաև Վարշավայի ֆոնդային բորսայում։ IMX-ի այս տարվա թիրախներից է նաև հայ լեհական բիզնես գործընկերության զարգացումը։ Եգանյանի խոսքով լեհական ընկերություններն արդեն հետաքրքրվածություն են ցուցաբերում։ Մուշեղի Սախանյան, Մհեր Կիրակոսյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։